Բարեկո, եթերը մուրվագիսն է, ես Պետրոս Ղազարյանը։ Սիրելի հեռուստատեսողներ, այս օրերին բուրը քննարկումներին գնում ազգային ժողովում, թեմաները տարբեր են, սկսած քաղաքական թեմաներից մինչև կարելի ասել կենցաղային խնդիրներ։ Մենք անդրադառնանք ազգային ժողովի քննարկումների մեկ դրվագի, որը բավական ցուցադրական է մեր պետության մարդու նկատմամբ մոտեցման վերաբերմունքի, այսպես որպես հայլի, հա, որպես լակմուսի թուղթ, թե ինչպես պետությունը վերաբերվում մարդկանց, մի դրվագի, ինչպես նաև դու գիտեք, որ այսօր պաշտոնապես հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը էլեկտրաէներգիայի գինը սահմանեց, եթե չեմ սխալվում, 6.93 դրամ, այսինքն 7 դրամով կթանկանա։ Ռոբերտ Նազարյանը հայտարարեց, որ հասարակությունը ինձ չի հասկանում, դա իրենց խաշն է և իրենք պետք է կրեն։ Մենք այս ամենի մասին կփորձենք վերլուծել, հասկանալ ազգային ժողովում անկախ պատգամավոր Էդմոն Մարությանի հետ։ Այսպես, ելի հեռուստատեսողներ, մենք շարունակում ենք հետևել ներքաղաքական զարգացումներին։ Մեր հյուրը Էդմոն Մարուկյանն է, բարեկո Էդմոն, շնորհակալություն հավերժելու համար։ Ազգային ժողովը, այսօր հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը, կարելի ասել սրտի կսկիցով, խորին կսկիցով հայտարարեց, որ 6.93 դրամ թանկանալու է։ Նազարյանը ասաց, որ դա իրենց խաշն է, իրենք պետք է կրեն, իրենք չեն ուզում, բայց ստիպված են։ Աստեղի շնորհակալ է, դատապարտված ենք մենք դրան։ Հա, դու համաձայն ես, որ մենք դատապարտված ենք էլեկտրաէներգիայի թանկացմանը։ Չեն ուզում, բայց ձև չկա։ Գիտեք, ցանկացած վատ բան, որ մեզանում արվում է, մենք այդ հիմնավորմամբ ենք դա տանում առաջ, այսինքն մենք դատապարտված ենք, դա անհնար է։ Եթե մեր պատմությունն էլ նայեք, միշտ գոյապայքար է եղել, այսինքն մենք միշտ գոյության պայքար ենք մղել, էլի, ոչ թե զարգացման կամ չգիտեմ ինչի, որ ես կարծում եմ դա կոդ է, սա կոդավորված դրված է մեր մտածողության մեջ, ինչ նշանակում դատապարտված ենք։ Դե օրինակ ասեմ ինչ նշանակում։ Մեր խաչն է, ում խաչն է, որ օգտվել է դրանից, որ նրանց խաչը լինի, նրանք տանեն, ոչ թե ժողովուրդը տան։ Եթե մենք չթանկացնենք, համակարգը կփլուզվի։ Բա ինչ անենք։ Այդ փաստարկը չի համոզում կոնկրետ ինձ եւ շատ մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, որովհետեւ նման փաստարկ բերվում էր 1 տարի առաջ, տարուկես առաջ, երբ որ կրկին թանկացվեց էլեկտրաէներգիայի սակագինը, սխալ են հաշվում։ Նույն մոտեցումները, գիտեք, ջուրը քիչ էր, չգիտեմ, ատոմակայանը սխալ ժամանակ էր կանգնեցվել, գողություն կա, որը նախարի Բերանով ասաց, որ գողությունը տեղի ունեցել, բայց չկառուցված քերական գործ, հա։ Նույն փաստարկները բերվեց։ Հիմա այս հարցը եմ տալիս, ինչ երաշխիք կա, որ մի տարի հետո նորից չի թանկանալու։ Իսկ ով ասել, որ կա երաշխիք, որևէ մեկը դա չի ասել։ Դե չկա, այսինքն դուրս է գալիս, որ այս նույն փաստարկները կարելի անընդհատ վերել, կպայթի համակարգը, գիտեք, կփլուզվի, չգիտեմ ինչ կլինի։ Բանու այդ ընթացքում նայում ենք, որ վնասներով աշխատող ընկերությունը միլիարդների դրամների բանը, բարեգործություններ է անում, չգիտեմ ինչ ուրջացված ծախսերը ցույց տալիս, վնասներ, կորուստներ։ Դեսեք, մասնավոր մոնոպոլի ծառայություն որ գնի մեջ, այդ գնի մեջ։ Այս 6.93 թանկացման մեջ չեն մտել այդ ծախսերը։ Սա զուտ օբյեկտիվ այդ վիճակն է։ Ոչ, ոչ, միանշանակ ոչ, որ որևէ կերպ դրան ես չեմ հավատում այդ փաստարկին, որևէ հիմք այն չունի, ինչու, որովհետև ինչ էլ որ հիմա ասեն, հա, այդ գնի մեջ չեն մտնում, այն որ 250 միլիոն դոլար պարտքային վերցնում, վարկային վերցնում, եւ այդ վարկը ներդներ էին դնում, բայց ներ չէին դնում։ Ո՞վ է հսկե, ո՞վ է հետևե։ Ուր է եղել հանրային կառավարման հանձնաժողովը։ Երբ որ կորուստներ են ցույց տվել, ուր են եղել հանձնաժողովը, որտեղ է եղել։ Խաչը որտեղ է եղել նրանց կրած։ Այսինքն այս հարցերը պետք չէ post-factum նաև նայել, պետք է նայել ընթացքը։ Ինչ ընթացք է ունեցել։ Ընթացքը եղել է հետևյալը, որ որևէ մեկը որևէ բան չի արել, որ մենք չհասնենք սրան։ Եվ մի տարուկես առաջ որ թանկացվեց, էլի ոչ մի բան չի արվել, որ հիմա էլի չթանկացվեր։ Հիմա հարց է առաջանում։ Հիմա գոնե մի բան արվելու է, որ էլի չթանկանա։ Ասենք ես կարծում եմ, որպես իրավաբան, որ պետք է գոնե այն բոլոր հաղորդումների հիման վրա, որը որ հայտարարվեց, չգիտեմ, այդ փաթեթի ուսումնասիրության արդյունքում պարզվեց, թե ինչ ուրջացված ծառայություններ են գնվել, փողերը ուր են փոխանցվել, ուր է գնացել, ինչ որ հաշվիչների ծառայություններ, բան պետք է մի հատ քրեական գործ արուցվեր, մի հատ քննություն լիներ, հասկանայինք վերջերջո, կա այդ գողությունը, թե չկա։ Ասենք որ փարատվեր այդ կասկածը։ Հիմա այդ կասկածը չի փարատվելու, դա արդեն գնում է բարոյական հաղթանակների եւ պարտությունների դաշտ։ 17 դրամեր ներկայացրել, 6 ու քանիս են հաստատել, դա մեր խաչն է։ Դե տրյուկը ոնց որ թե բոլորը հասկացան։ Դե դա իրական չի, բայց այդ խաչի տրյուկը նոր տրյուկ է, որ ասենք ասվում է, որ սա մեր բեռն է, մենք դատապարտված ենք, անհնար է։ Ես էլ ուրիշ օրինակ կարող եմ ասել առաջարկ։ Կա պարտք, պետությունը այստեղ պարտականություն ունի, երաշխավոր է կանել Հայաստանի Հանրապետությունը, որնա վարկ վերցնի։ Հիմա այդ պարտքի դիմաց ինչա պետք անել։ Պետք է ազգայնացնել Հայաստան էլեկտրական ցանցերը, այդ ընկերությունից, այդ պարտքի դիմաց, որովհետև մեր վրա է մնում այդ պարտքը, չէ՞։ Պետք է վերցնենք, դարձնենք ազգային հիմնարկ ընկերություն եւ մտածենք դրա հետագա առողջացման մասին։ Սա էլա տարբերակ, եկեք քննարկենք։
Ոչ թե ասենք դատապարտված ենք բան, ի՞նչ ենք դատ, հիմա էլ այդ պարկն ենք դատապարտված տալու։ Էդմոն, տեսնեք ինչ հարցը ծագում։ 100 միլիարդի պարկը դրամի, դա կես տարում 1 տարում չի գոյացել, չէ՞, դա գոյացել է տարիներ շարունակ։ Եվ ակնհայտ է, որ որևէ մարմին դրա վրա ուշադրություն չի դարձրել։ Ես գողության մասին եմ խոսում։ Գողությունների մասին եմ խոսում։ Նույնիսկ եթե դու մասնագետ չես, կարդում ես, զգում ես, որտեղ ահագին լուրջ աֆերաներ կան, հա՞։ Եվ դատախազությունը ոչինչ չի արել, եւ անվտանգության ծառայությունը ոչինչ չի արել, եւ հանձնաժողովը ոչինչ չի արել։ Կարելի ասել, որ ինչ որ մարդիկ այդտեղ լուրջ շահույթներ ունեն, քանի որ ըստ էության պետական մեխանան այդտեղ պարապուրտի է մատնվել։ Գիտեք, միանշանակ գույցը ունի հիմնավոր կասկած, առայն, որ այդ բոլոր ծառայությունները, որոնք գնվել են, որը որ արդեն հրապարակային է դարձել, հա, դրանք ուրճացված ծառայություններ են։ Ատկատի մեխանիզմը, որ անընդհատ քննարկվում է պետական սեկտորում, նույն մտածողությամբ, նույն մեթոդաբանությամբ դա իրականացվել է այդ բնագավառում։ Օրինակ փողը փոխանցում է ինչ որ տեղ, ինչ որ մի անկապ ծառայության համար, որը որ չի կարող այդքան գումար լինել, հա, եւ դրա մի մասը հետ է գալիս ինչ որ մարդկանց։ Այսինքն այդ ձեր ասած ինչ որ մարդիկ որ հարստացել են, դա միանշանակ է, դրա հիմնավոր կասկածը արկա է, եւ դա որևէ մեկը չի փարատել։ Դա կարող է փարատվել միայն հարուցված քրեական գործի շրջանակում։ Ինչու չի հարուցված գործից։ Ես չեմ կարող ասել։ Ես հրապարակային հայտարարությամբ հանդես եմ եկել ազգային ժողովի հայտարարությունների ժամին։ Գլխավոր դատախազը, որ զեկույց է ներկայացնում ազգային ժողովում, հարց եմ նրան տվել Երևան Զախարյանի հայտարարության հետ կապված, որ պետք է դատախազությունը միջոցներ ձեռնարկի, ասվել է, որ այո, ուսումնասիրում ենք, կհետևենք։ Մինչև այս պահը չկա հարուցված։ Հուսանք որ կհարուցվի։ Էդմոն, խնդրի մյուս կողմը տես, մենք տեսանք, որ այսօր հանրահավաք էր, հա, ոչ մարդաշատ, բայց այնուամենայնիվ հանրահավաք էր, եւ ցանկացած նման հանրահավաքի պարագայում մենք միշտ արդեն սովորություն ունենք, որ ակտիվիստներին տարում են քաղմաս, հա, դա նորմալ է, օրենքի սահմաններում է, թե ոչ։ Դասակ ես նիստի եմ եղել, չեմ ասել հետեւեմ, այտենց մի քանի բանով գիտեմ, որ կարճ ինչ-որ տեղեկություններ գիտեմ, որ ինչ-որ բախում եղել ոստիկանության հետ բան, տեսեք ինքը պրակտիկան ըստ էության չեմ կարող ասել, որ առողջ պրակտիկա է, այսինքն եթե չկա իրավախախտում, չկա հասարակական կարգի խախտում, որևէ մեկը չպիտի տարվի որևէ ոստիկանության բաժին, չգիտեմ, անձը ճշտելու, վարչական պատասխանատվության ենթարկելու հետ կապված, կոնկրետ այս մասով չգիտեմ ինչ ա եղել, ինչպես ա եղել բախումը, ինչքանով են անցել կամ չեն անցել, իրավաչափ ա եղել, իրավաչափ չի եղել, ծանոթված են եղել թե ոչ, բայց կարծում եմ, որ պետք է ամեն դեպքում նաև այստեղ մարդկանց դրության մեջ մտնել, հասկանալ, որ մարդիկ ինչի համար են պայքարում, եւ հասկանալ, որ կան այստեղ շատ հուզական պահեր, էմոցիաներ, որը կարող է նաեւ բերել նման բախումների, նման իրավիճակների։ Պարզ է, թանկացում է, մի հատ հիշեք Հունաստանում ինչեր կատարվում։ Պետք է ամեն դեպքում մեր պետական մարմինները ըստ էության հնարավորինս adekvat արձագանքեն ցանկացած խժդժության, չգիտեմ, ցանկացած նման ակցիայի։ Էդմոն, կարելի ասել, որ սա մեր քաղաքացիական հասարակության պարտությունն է կոռուպցիայի նկատմամբ հերթական։ Տեսեք, ակնհայտ է, որ կա կոռուպցիա, ակնհայտ է, որ պետությունը ոչինչ չի անում, ակնհայտ է, որ հասարակությունը բորբոքված է, վիրավորված է, բողոքում է, բայց անուժը։ Գիտեք, ես կարծում եմ, որ մենք պետք է հույս տանք, ոչ թե հուսալեքենք, բայց ես չեմ կարծում, որ պարտությունն է, որովհետև դեռ չի ավարտվել ոչ մի բան։ Հասկացեցին պրծանք։ Հասկացանք, բայց դեռ պատասխանատուների հետ կապված, ընթացքի հետ կապված, հետագայի հետ կապված դեռ բազմաթիվ բաներ կարելի անել ու պետք է պայքարել, որ դա արվի, եւ ոչ թե ասել մենք պարտվեցինք, գնանք տուն, 7 դրամ ավել վճարենք։ Այսինքն պետք չէ հուսալեքել մարդկանց ու պետք է ասել, որ պայքարենք, եկեք միասին պայքարենք, եկեք մեթոդներ գտնենք, մեխանիզմներ գտնենք։ Եվ ես այդ մեխանիզմը էլի հետ եմ գալու իմ ասած այն հայտնի մտքին, որ բոլոր խնդիրները մեր քաղաքական համակարգի մեջ է։ Անկամ այս խնդրը, թանկացում, չէ, կորուստներ, թալան, իժեբը մեկ ասում է կողություն ա եղել, մեկն ասում է հիմք չունես, ինչի ես ասում, հա։ Սա էլ է քաղաքական համակարգի խնդրը։ Սա պետք է զատել ընդհանուր մեր խնդիրներից ու ասել, ինքը առանձին էլեկտրաէներգիայի հարց է, այստեղ բան ա եղել 7 դրամ բան, սա էլ է քաղաքական համակարգ։ Ինչու՞ ասա կապված քաղաքական համակարգ։ Նրանով, որ քաղաքական համակարգը հանդուրժել է 20 տարուց ավել, որ նման իրավիճակ ստեղծվի Հայաստանում, որ լինի, ասենք, Գազպրոմ իր կորուստներով, իր խնդիրներով, իր կուտակած պարտքերով, հետո հանձնազգույքով, որ լինի Հայաստանի էլեկտրական ցանցեր, հետ գնանք դրա սեփական աշխատման խնդրից սկսած, մինչև այսօրվա։ Այսինքն խնդիրը մեկ ուժի մենաշնորի պատճառն է սա։ Խնդիրը ոչ թե մեկ ուժի մենաշնորի պատճառն է, այլ խնդիրը ընդհանուր քաղաքական համակարգի, եթե մեկ ուժ ունի մենաշնորը, մի ուժերն էլ հանդուրժել են դա։ Հասկանու՞մ եք, այսինքն չի եղել են քաղաքական համակարգը մեր բալանսավորված էլ չի։ Չկա։
փոխզսման եւ հասարակշռման մեխանիզմներ։ Մենք դա միգուցե միշտ իրավաբանության մեջ ենք նայում, որ պետք է օրենսդիր գործադիր դատական ճյուղերը իշխանության, հա, մեկը մյուսին փոխզսպեն եւ հասարակշռեն։ Բայց երբեք չենք նայում քաղաքական համակարգում, որ պետք է լինեն այնպիսի քաղաքական ուժեր, որ կարողանան մեկը մյուսին հսկել եւ հասարակշռել։ Մեզ մոտ այս սկզբունքը խախտված է երկար տարիներ։ Չկա հասարակշռում, որի պատճառով ունենք այն, ինչ որ ունենք։ Դա որ պետք է մարդկանց հույս տա, որ մարդիկ պայքարեն, որ քաղաքական բալանսը փոխվի։ Եթե որ փոխվի, այն որ փոխվի, կներեք, այդ ժամանակ այս խնդիրները լուծվելու են, այս հարցերը բարձրացվելու են, պատասխանատվությունները հայտնաբերվելու են։ Այդ ժամանակ Ռոբերտ Նազանը խաչի սկիզբն է։ Ոչ միայն, ոչ միայն։ Նաև շատ բաներ, որ այսօր չի ասում ինքը, կասի։ Այն, որ մենք տեսանք, որ ըստ էության շատ քիչ մարդիկ էին մասնակցում այս ցույցին, կարելի է ասել, հասարակությունը համակերպված է։ Ոչ, որովհետև ցանուցում ուշ է եղել, ես որ շատ ակտիվ հետևում եմ, շատ ուշ եմ իմացա, որ նման ակցիա կա, ես կարծում եմ ամսի 19-ին կլինի բազմահազարանոց ուղակի հանրահավաք, որովհետև 19-ի ցանուցումը ավելի շուտ է տրվել, քան այսօրվա թանկացման հազարժովինիստի հետ կապված ցանուցումը։ Եվ մյուս կողմից նաև ինչ որ տեղ նաև հասարակությանը պետք է ժամանակ, որ կարողանա մարսել այդ բացական հետևանքը եւ դրա դեմ քայլ կատարել։ Ասենք մի քանի օր, ինչ որ ժամանակ, հա, ես կարծում եմ 19-ի ցույցը լինելու է հուշկու ցույց։ Քո ազգային ժողովի վերջի ելույթը շատ հետաքրքիր էր, դու բերեցի տվյալներ, որ ըստ էության Հայաստանը վերածվել է ուժի եւ տուգանքի երկրի։ Եվ ես չգիտեմ, պետական, ու ասում եմ, որ մենք 3 միլիոն 200 000 մարդ ունենք այդտեղ, չնայած ես չեմ տեսել մարդ, որ հավատա այդ պետական վիճակագրությանը։ Վերցնենք, որ ունենք։ Վերցնենք, որ ունենք, ու եւ չափահաս բնակչությունը մոտ կազմում է 2 միլիոն, եթե այդ տվյալներով գնանք լավատեսական ճանապարհով, եւ 2 միլիոնի ուժ ու տուգանք ենք մենք տարեկան մուծում։ Ավել։ Կարելի ասել, որ մենք իրավախախտ ամեն մարդու վրա գալիս է մի հատ ուժ ու տուգանք։ Գիտեք, այստեղ մոտեցման եւ արժեհամակարգի խնդիրը։ Տեսեք, մենք ոնց ենք վերաբերվում մեր քաղաքացուն։ Մենք մեր քաղաքացուն դարձրել ենք, չգիտեմ, մի այնպիսի վիճակի մեջ ենք դրել, որ նա բոլոր առումներով անհարմարություններ ապրի։ Այսինքն, այդ իմ վերած վիճակագրական տվյալների մեջ ոչ միայն ճանապարհային երթևեկության ակտերի խնդիրն է, այլ ընդհանրապես վարչարարություն իրականացնող ցանկացած վարչական մարմնի։ Ոնց է լինում, որ հարկային մարմինները որքան արձանագրություն են կազմում ստուգման, այնքան ակտ են ունենում։ Երեք մի հաշվապահ էր ինձ նամակ գրել այդ իմ ելույթից հետո։ Կոնկրետ հարց է, չէ՞, պետք է ուսումնասիրել, մի հատ տեսնել։ Ինչպես կարող լինել, ինչքան ստուգման արձանագրություն տանք, այնքան ակտ լինի, այսինքն այդքան խախտում կա։ Ինչքան մենք ստուգում ենք, այդքան խախտում է լինում։ Չկա մեկը, որ ճիշտ աշխատի։ Սա հարցեր են, որոնք որ վերաբերում են մեր քաղաքացիներին։ Եվ մենք սրանով ամեն ինչ անում ենք, որ մեր քաղաքացին իր երկրում, իր պապերի փափագած դարերով երազած անկախ Հայաստանում նման դիսկոմֆորտների մեջ ընկնի։ Ինչ է նշանակում մարդուն ամեն իրավիճակում, ամեն մի բանի համար, չգիտեմ, եթե գանք ճանապարհային երթևեկության կանոններ, շինարարության կանոններ, չգիտեմ, քաղաքապետարանների կողմից կազմված ակտեր, բազմաթիվ տեսություններ ունենք։ Բոլորը մարդկանց ենթարկում են վարչական պատասխանատվության։ Հələ ես չեմ նշել, որ մեկին բանան են, նախազգուշացնեմ առաջին դեպքում, օրինակ ասեն, դուք խախտում եք կատարել վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենս գրքով, դուք խախտում եք կատարել, հիմա մենք ձեզ նախազգուշացնում ենք, եթե մի անգամ եք կրկնվեց, մենք ձեզ կտուգանենք։ Չկա նման բան։ Այսինքն դրված է խնդիր հնարավորինս գտնել նման իրավիճակները, մարդկանց տուգանել։ Սա ըստ էության նշանակում է, որ մենք մեր քաղաքացիներին չենք հարգում, մենք մեր քաղաքացիներին չենք նայում որպես… Բայց ինչու, խախտելես վճարի… Խախտելես վճարի, բայց խախտելես վճարիլու միջև, խախտելու եւ վճարելու միջև, պետք է լինի նպատակ, պետք է լինի իրավաչափ նպատակ, ինչին է ուղված խախտման արդյունքում հասնող անբարենպաստ հետևանքը, դա պետք է ուղված լինի կանխարգելելուն եւ ոչ թե ինչ-որ դրամա հավականելուն, հա, եւ ոչ թե ինչ-որ մեկին հարստացնելուն, ինչ-որ ընկերության, ինչ-որ դրամաբանություն։ Ա, բյուջեին փող չկա եւ այս գնով հսկայական գումարներ են հարկվում։ Այո։ Բ, ինչ որ մեկը բիզնես անում։ Ահա երկու լավ մոտիվացիա, որ ամենաչնչին այս պիտակ գիծը տրորեցին 1 մմ, փողը պետք է տաս։ Իսկ որտեղ մնաց մարդը, որտեղ մնաց քաղաքացին, չէ՞ որ դեմոկրատական հասարակությունում մարդը պետք է բարձրագույն դեմոկրատական հասարակության կենտրոնում եւ ամեն ինչ պետք է արվի մարդու համար եւ ոչ թե մարդու դեմ։ Հիմա նշված պրակտիկան ցույց է տալիս, որ այդ ամեն ինչը արվում է մարդու դեմ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացու դեմ եւ սրան դեմ պետք է պայքարել։ Այո, երկու տրամաբանությունն էլ շատ տրամաբանական են, ինչու՞, որովհետեւ մի դեպքում գնում են արտաբյուջեներ ես գումարները, մյուս դեպքում ինչ որ մասնավոր ընկերություններ, որոնք դարձել են այդ ծառայությունը մատուցողը, հա, նրանք գեր շահույթներ են ապահովում։
Բայց ում ու ինչի հաշվին ու ինչի համար։ Եթե նայում ենք վիճակագրությունը, որևէ առումով ճանապարհային երթևեկության վթարների հետ կապված, մահերի հետ կապված, որևէ դրական ազդեցություն չի ունեցել։ Մի բան են ասում, մի փաստարկ են բերում, որ գիտեք գողությունները նվազել են, ինչ դինումա բացահայտում են, որովհետև արդեն տեսանկարանող սարքեր կա։ Դա աբսուրդ է։ Այս գողությունների դեմ պայքարի համար մեր հարկատուն Հայաստանը պես քաղաքացին պահում է ոստիկանություն, պահում է այլ մարմիններ, որ դրա դեմ պայքար են, եւ այդ պահելու համար նա հարկեր է վճարում։ Նա չպիտի դրա համար երկրորդ անգամ հարկեր վճարի, եթե նպատակը դա է։ Եթե նպատակը կանխարգելելն է, ես էլ այլ տարբերակ գիտեմ։ Օրինակ, մի հատ գիծ տրորելու համար, որ մեքենան, ասենք, կարող է մի փոքր անցնի դրա վրայով, հա, վթարային, եթե իրավիճակ ստեղծվի, բան չունեմ ասելու։ Բայց երբ որ ուղակի իրավիճակներ կան, որ լինում են, պետք չէ առաջին անգամ ստուգանել։ Ես անկեղ ասում եմ, ստուգանքի չափնել է։ Եկավ ստուգան, ավտոմեքենան հակառակ կողմից էր նկարած։ Այո։ Չէր երևում այս կողմից ինքը սպիտակ գծի վրա կանգնած, թե չէ 5000 դրամ տուգանք եկել էր։ Այն երևի հաշվակով, որ ես դժվար թե 5000 դրամի համար գնամ ընկնեմ դատական քաշքշուկի մեջ։ Ոչ թե դժվար թե, դուք չեք գնա ընկնել դատական քաշքշուկի մեջ, եւ ձեր նման միլիոնավոր մարդիկ չեն գնում, եւ ինչ է տեղի ունենում։ Դուք նախ ընտրում եք այդ 5000 դրամը վճարեք, քան թե դիմեք փաստաբանի, փաստաբանը բողոք կազմի, ուղարկի, նրանք մերժեն, գնա դատարան, հասկանում եք, սրանք ընթացակարգեր են, որոնք որ փոխվեցին 2014 թվականի հունվարի 1-ից։ Ինչու այս խնդիրը այսքան սրվեց հիմա, որտեղ ժամանակին գոյություն ունեին դատական ընթացակարգեր։ Հիմա այդ ընթացակարգերը վերացվել են։ Իմ երեկվա ելույթը չէ միայն, այսինքն եթե մենք հետ գնանք, ես նաև իմ YouTube-ի ալիքի մեջ կա դրված բոլոր ելույթները սրա հետ կապված, որ սա հակասահմանադրական ընթացակարգ է։ Ինչ տեղի ունեցավ, այսինքն փոքր նախապատմություն ասեմ, որ բոլորին պարզ լինի։ Նախկինում մինչև 2014 թվականի հունվարի 1-ը բոլոր տեսակի վարչական ակտերը, որոնք որ կազմվում էին, ուղարկում էին քաղաքացուն, եթե քաղաքացին դա չէր բողոքարկում, ուղղակի թողնում էր տանը, կամ ասենք չի ստացել, իրավիճակը չի ստացել, չի ծանուցվել, ստացել է ցածր իրավական գիտելիքներ ունի, չգիտի այդ ինչի մասին է խոսքը գնում ընդհանրապես, կամ այդ մեքենան արդեն վաճառել է ուրիշն է խախտում արել, բայց եկել է իր վրա։ Բազմաթիվ օրինակներ եւ դեպքեր կարող են լինել, նույնը կարող են այլ դիատեսությունների բնագավառներում լինել։ Այս պարագայում ինչ է տեղի ունենում։ Վարչական մարմինը, այսինքն պետությունը, ասենք պետություն, դիում էր դատարան, ասում էր քաղաքացի այսինչ այսինչ անին։ Ես վարչական պատասխանատվությամբ ենթարկել, նրան ծանուցել եմ հեսա ծանուցման ապացույցը, բայց նա չի վճարում։ Հարգելի դատարան, խնդրում եմ քննել այս գործը, պարտավորեցնել, որ նրան այդ գումարը նա վճարի։ Եվ քաղաքացին ստանում էր ծանուցագիր դատարանից, գնում էր դատարան, իր իմացած գիտելիքների շրջանակներում, իր պատկերացումների շրջանակներում գոնե կարող էր բացատրել ու հագերի դատարան։ Կամերան էս կոմից ա նկարել, բայց իր մեքենան ստեղ էր, այս գիծը ստեղ չէր։ Եվ դատարան ասում էր, օհ, չեղավ էս ձևով։ Եվ ճանաչում էր, անվավեր, մերժում էր այդ հայցը, որը որ ներկայացվել վարչական մամնի կողմից։ Հիմա ինչ տեղի ունեցավ 14 թվականի հունվարի 1-ից, իբր դրական շատ պոզիտիվ բարեփոխումների նպատակներով արտադատական ընթացակարգ մտցվեց, որ եթե քաղաքացին ստանում է նամակը դուգանքի մասին, հա, այդ ամբողջ փաթեթը, եւ չի բողոքարկում, դա, ապա դա դառնում է ամբողոքարկելի վարչական ակտ եւ անմիջապես ուղարկում է դատական ակտի դատարանին։ Այո, դատարանը առանցից հանվեց։ Եւ սա բերեց նրան, որ քաղաքացու լսված լինելու իրավունքը խախտվեց։ Քաղաքացիները մատչելություն չունեն դատարանի մեջ, որովհետեւ եթե տարեկան 2 միլիոն հակտ է գալի դատարանները, ուրիշ բան է, 2 միլիոն հակտ ո՞նց են քննելու։ Գիտեք, մենք դատարանների համար հարկատուները շատ մեծ գումարներ են վճարում եւ պետությունը շատ մեծ ռեսուրսներ է ծախսում, այդ դատարանները նրա համարին, որ մեր իրավունքները պաշտպանեն։ Հիմա քանի միլիոն հակտ ուզում ա լինի, թող քննեն։ Ո՞մա դա է տարքիր։ Իսկ ո՞վ ասել, որ պետք է այդքան ակտ կազմել մարդկանց նկատմամբ, որտեղ էլ ասել դատարանները ծանաբեռնվում են։ Մեկ կազմի, 5 անգամ նախազգուշացեք, մի անգամ կազմեք։ Ո՞վ ասել, որ ամեն մի դեպքում դուք պետք է ամեն վարչական արձանագրությունը կազմեք եւ պատասխանատվության ենթարկեք։ Ես երեկ ասացի, մենք բոլոր գողերին ու մարդասպաններին չենք բռնել, բոլոր գողից տրորոներին չենք ուզում պատասխանատվության ենթարկենք։ Ո՞նա դրա հասարակական վտանգավորությունը։ Գից տրորելու, լուսապույզին փոքր առաջ կանգնելու հասարակական վտանգավորությունը ո՞նա։ Այո, դա վարչական իրավախախտում է, ասենք, բայց դրա հասարակական վտանգավորությունը ո՞նա, որ պետքա մարդը ամսվա մեջ, չգիտեմ, տարվա կտրվածքով, չգիտեմ, քանի 100,000 դրամի դրա համար վճարի։ Կարելի է, չէ՞, օրինակ, նախատեսել իրավակարգավորում, որ եթե 5 անգամ մեկ ամսվա մեջ դու նույն խախտում անում ես, այդ նույն գիծը, հա, տրորում ես նոր վճարի վրա։ Վերջը չէ, մենք գժի երկրում չենք ապրում։ Մարդը դա գիտեք, մտածմունքներ կա, եւ այսօր դա լարում է ընդհանուր ճանապարհային երթևեկությունը։ Դա մեզ լարում է մտցնում։ Մարդը ուրիշ մտածելու բան չունի, բանու գործ չունի, մեքենան վարելուց մտածում է, որ հանկարծանը այդտեղ տեսանկարանող սարքա այս կոմը բան այդտեղ չի կարելի կանգնել էսեն, այսինքն դու ընդհանրապես մարդուն դիսկոմֆորտի մեջ ես դնում։ Հետո այդ մարդը գնում է Գերմանիա, գնում է Միացյալ Նահանգներ,
գնա Ռուսաստանի դաշնություն, տեսնա որ շատ հանգիստ քշում են, մեկը առաջ կանգնեց, մեկը հետ կանգնեց, մեկը մի քիչ ուշ վերադասավորվեց, եթե մարդկանց կյանքին վտանգ չի սպառնում, եթե վթարային իրավիճակ չի ստեղծվել, եթե քո թույլ տված կամ գնանք ճանապարհային երթևեկությունից այլ դաշտ, հա, քո թույլ տված վարչական իրավախախտումը, չգիտեմ, հարկային մարմինների հետ կապված է, ասենք, հաշվապահես մի բան սխալ ես արել, մի թիվ սխալ ես գրել, մեր մոտ միջև քրեական պատասխանատվություն կա։ Շատ երկրներում դա ապա քրեականացված է։ Քո սխալի պատճառով 100,000 դրամ քիչ ես վճարել։ Հիմա 500,000 շատ վճարի, բայց քեզ չեն նստացնելու դրա համար։ Դա չարամետություն չկա դրա մեջ։ Որն է իմաստը դա քրեականացնել։ Այսինքն, սա իր ամբողջության մեջ մարդու իրավունքների զանգվածային խախտումների է բերում։ Նաև այն հանգամանքը, որ մենք զրկված ենք մեր դատական պաշտպանությունից։ Քաղաքացին ստացել է նամակ, լավ, գիտի, որ 15 օրվա մեջ կամ 10 օրվա մեջ կարող է բողոքարկել այդ վարչական ակտը դատարանում։ Նա ապրում է, ասենք, Տաուշի մարզի Չինարի գյուղում, վարչական դատանի նստավայրն էլ գտնվում է Իջևան քաղաքում։ Եվ տուգանվել է 10,000 կամ 5,000 դրամ։ Այդ մարդը ո՞նց է վարչական բողոք կազմելու, վարչական դատարան դիմելու։ Պետք է փաստաբան վարձի, պետք է փաստաբանի դիմի։ Անձամբ եթե դիմի, վարչական դատարանը կարող է հետ վերադարձնել, որովհետև պայմաններին չբավարարի հայցադիումներ կայացնելու։ Բայց ասում են, որ գիտեք, մենք էս կանենք, մենք այն կանենք, մենք հնարավորություններ կստեղծենք։ Դա պետք չի մարդկանց այդ իրավիճակի մեջ դնել։ Իմաստը դրա որն է, որն է դրա լեգիտիմ նպատակը։ Փող, փող, փողը չի կարող լինել լեգիտիմ նպատակ։ Փող հավաքելը ընդհանրապես վարչական տուգանքների, վարչարարության, վարչական իրավունքի ամբողջ տեսությունն ու գիտությունը փող հավաքելու մասին չի։ Բայց մեր երկրում դա դարձել է փող հավաքելու բան, գործիք։ Չի կարելի բանը իրավագիտությունը կիրառել, ասենք, massայաբար մարդու իրավունքները ոտնարարելու եւ փող հավաքելու բան դարձնել, հա, գործիք դարձնել։ Իմ շատ բոլորին պարզ է, որ փողն է։ Իմ շատ ընկերներ ասում են, տեսեք, այստեղ փողը իհարկե թեմա է, բայց շատ կարևոր է վիրավորանքը։ Մարդիկ ասում են, մենք ինչքան էլ փորձում ենք նորմալ երթևեկել, անհնար է մեր քաղաքում դու նորմալ երթևեկես եւ ինչ որ միած սպիտակ գիծ չտրորես։ Եվ մարդիկ ասում են, ասենք, մենք, ասենք, ծնվել ենք ավտոմեքենա ենք վարում եւ մենք արդեն իրավախախտ ենք։ Անհնար է, դու ուզենաս, չուզենաս, դու ընկնելու ես այդ թալակը։ Տեսեք, քանդի։ Ասում են, այսա վիրավորական, որ մեզ շանս չկա, դու ուզում ես լավ քշի, ուզում ես վատ քշի, մեկ այդ փողը քեզանից տանելու։ Այդ ծայրահեղության մեջ է։ Տեսեք, ամեն բան չափի մեջ ինչ որտեղ հանդուրժելի է, ինչ որտեղ կարելի է գտնել դրա համար իրավաչափ, մեկնաբանություններ, նպատակ, որ սա սրա համար է բան։ Մենք հասել ենք ծայրահեղության, մենք անցել ենք բոլոր չափերը այս առումով, հա, բոլոր թույլատրելի սահմանները մենք անցել ենք այս առումով։ Այս վիճակագրությունը դրա մասին է խոսում։ Եվ ինքն իրավիճակում, տեսեք, ես հետ արկղվել եմ Միացյալ Նահանգներում, Լոս Անջելեսում, Կալիֆոռնիայի նահանգում, հարցնում եմ, ասում են, երբ որ եղավ 2008 թվականի տնտեսական ճգնաժամը, բոլոր արագաչափերը, սարքերը, որոնք որ մենք տուգանքների համար օգտագործում ենք կանխարգելելու, անջատեցինք։ Ինչու՞ որտեվ ասում ենք, այդ $50 թող մնա մեր քաղաքացու գրպանում, իրա երեխայի համար մի բան առնի, մի օր կտանի Մակդոնալդ, չգիտեմ, դպրոցը կսկսի գրենական պիտույք կառնի բան։ Մեզ մոտ այս մտածողությունը չկա, մեզ մոտ դրված է դա ծայրահեղության է հասցված։ Չէ, գումարը դուրս է գալի մարդկանց գրպանից, որը պետք է գնա դուրս։ Այո, ես հենց այն ասում, սրա վրա է պետք կենտրոնանալ։ Այս ծանր սոցիալական պայմաններում, որքան վատանում է մարդկանց ապրելակերպը, այնքան ստատիստիկան ցույց է տալիս, որ վարչական արձանագրություններով տուգանքներով, հա, մեր հավաքագրած գումարները ուղղակի բոլոր տրամաբանական սահմանները անցնում են։ Եվ բերվեց այդ բողոքներից հետո, 14 թվականի բողոքներից հետո, մի նոր նախագիծ, որ մենք հիմա կուղենք այս իրավիճակը, նոր բարեփոխում կանենք, ինչ եղավ, որ այդքան ելույթ ունեցանք, պայքարեցինք, քննադատեցինք, բերեցին, ասում են, գիտեք, մինչև 200,000 դրամը տուգանքները կգնա արտադատական, դուք լսված չեք լինի։ Դե մեր մինչև 200,000-ը ոչինչ, բայց այ եթե 200,000-ն անցնում է, ո՞վ է 200,000-ը։ Ձեր տանգույք բան տենց կա տունը տեն ուզում խլեն բան։ Այդ ժամանակ կգնաք դատարան։ Եվ ես դրանից հետո հարցի շնորհակալություն, որ տանը խլելուն չեն հասցնի։ Այո, եւ ես հարցում ուղարկեցի կոնկրետ ճանապարհային ոստիկանությունից պարզելու համար, թե օրինակ 13 թվականի տվյալներով քանի ակտ է կազմվել եւ դրանցից քանիսն են, քանի տոկոսն է եղել 2000-ից ավել։ Այսինքն դա ի՞նչ տուգանք պետք է լինի, որ 2000-ից ավել լինի։ Եվ ճանապարհային ոստիկանությունը պատասխանել է, որ 13 թվականին արձագանքվել է 1,257,933 իրավախախտում, որը որ զարմանալի ուղղակի թիվ է, հա, որից 1,257,924-ի նկատմամբ նշանակված տուգանքի չափը չի գերազանցել 200,000 դրամը։ 99% ակտեր է կազմված, չեն գերազանցել։ Հետեւաբար այս իրավակարգը, որը որ բերվեց, սա ուղղակի, ոնց ասեմ, շատ մեղմ խափելու մեթոդ էր, որը որ մենք ասացինք, որ սա իրականում որևէ դրական ազդեցություն չունենալու, որովհետև այդ տուգանքները այդ վարչական, մինչև 200,000 դրամ են։
Parza vor 2000-ից ավել մարդը փաստաբանել կվարձիկը դիմի դատարան, եթե անգամ արտադատական կարգ լինի։ Այսինքն, սրանով որևէ հարց չլուծվեց։ Ուղղակի ինչ որ կոսմետիկ բան, որ ադե քննադատեցիք, հանձնաժողով կազմենք, քննարկենք, մենք հայեցակարգային մոտեցում ցուցաբերենք, համակարգային է պետք, գիտեք, այդ ձևի մարդիկ կան ընդհանրապես մեր քաղաքական ինչ խոսում ես ասեն համակարգ։ Ինչ խոսում ես ասեն կոնկրետ հարցեր, չէ՞ բարձրացած, ասեն այս հարցը լուծենք։ Այս բաժակը ուզում ենք դնենք այստեղ, ասեն այո, դա լավ է, որ այս բաժակը դուք ուզում եք դնել այստեղ։ Բայց համակարգային մտենանք, այս սեղանի վրա նայենք, էլի կարող էլի բաժակներ լինեն, կարող ուրիշ բաժակներ էլ կան, հա, այսինքն ցրել ցանկացած կոնկրետ առաջարկ, տանել ինչ որ դեստրուկտիվ դաշտ մտցնել, ասել հետո կանենք, քննարկենք հանձնաժողով, կազմենք բան, որ այնքան է, որ այդ հարցը չլուծվի։ Խնդիրը մնա, խնդիրը չլուծվի։ Եվ ինչի չլուծվի, որ շատ փողաշխատեն, որ շատ փող հավաքվի։ Սրան դեմ պետք է բոլորը ոտքի կանեն, ես կարծում եմ, ու պայքարեն։ Սա նվազ բան կարևոր խնդիր չէ, որքան էլեկտրաէներգիայի թանկացումն է, որքան գազի թանկացումն է, որքան նոր քննարկվող խորհրդանում ակցիզային հարկի թանկացումն է։ Սա դարձել է հարկահավաքման մի այլընտրանքային տարբերակ, որտեղ այդ միլիարդավոր դրամները, եթե մենք բաշխում ենք մեր բնակության թվի վրա, դուրս է գալիս, որ բոլորս միատել ավել ուրիշ հարկ ենք տալիս։ Չգիտեմ, որը կոչվում է, չգիտեմ, ճանապարհի հարկ կամ, չգիտեմ, կամերաների հարկ, չգիտեմ, ինչ անունով ուզում եք, դա կոչեք, հարկ։ Եվ այս հարկը որևէ կերպ Եվ ամեն ճավածը որ դու չխուսափես այդ հարկից։ Որևէ տարբերակ չկա դրանից խոսքը։ Ես մի օրինակ բերեմ, այ ո՞նց ես բացատրում, որ մի ճանապարհի վրա դրված է 4-5 այդ լուսանկարող սար եւ 4-5 ավտոմեքենա էլ գնում գալիս է, դա նորմալ է թե չէ։ Տեսեք, նախ դրա տեղադրման իրավաչափությունը որևէ կերպ տրամաբանական չէ եւ չես հասկանում թե ոնց է որոշում, նույն նշաններին է, տեսեք, այնուք այստեղ չի կարելի կանգնել։ Ասենք մարդիկ ինչի՞ չի կանգնել, ոչ չի կարող։ Տարիներով ինչ որտեղ կանգնել են, չէ՞, ավանդաբար։ Տարիներով կանգնել են, որևէ բան չի փոխվի, այդտեղ ոչ մեկ ատոմակայան չի կառուցել այս ընթացքում։ Եվ մեկ է մի օր մի հատ նշան են դնում, դու էլի քո հին ավանդույթի բանով մտածելով, որ այստեղ կարող ես կանգնել, ասես այդտեղ մեքենան կանգնեցնում ես եւ դու ստանում ես ծրայր։ Ու պարզվում է, որ այդտեղ նշան կա, որ դու չես տեսա, չգիտեմ, ծառնած ածկում կամ չի ծածկում, կամ դու շատ ել չես եղել, որտեղ ավանդաբար այդտեղ այդ ձևի խնդիր չի եղել։ Այսինքն այս տրամաբանությունը, որ որևէ կերպ չի պատճառաբանվում, ինչի համար, որտեղ ենք դնում, ինչի այդքան արագաչափ սարք, ինչի այդքան տեսանկարանող սարք, ինչի համար։ Ես երեկ ասում էի, մի հատ Google-ով բան արեք, փնտրեք, գրեք արագաչափ, ու տվեք 24 ժամ կամ 1 շաբաթ կամ 1 ամիս։ Տեսեք, քանի մամուլի հաղորդագրություն է բերում, որ այսինչ փողոցում կգործի նոր արագաչափ։ Մի այնպիսի պոզիտիվ բանով լույսի ներքոյր է դուրը տրվում, որ շատ լավ բան է, ժողովուրդը դրան էր սպասում։ Ես մի անգամ ասել եմ, մեր պետության կողմից իրականացված վերջին 20-25 տարում ամենաարդյունավետ ծրագիրն է այս արագաչափերի ծրագիրը։ Որևէ ծրագիր, որը որ կարող էր 7-8 քաղաքացու գործել, նման արդյունավետությամբ չի իրականացվել։ Սա ուղղակի շվեյցարական ժամացույցի պես աշխատող մի համակարգ է։ Որևէ թերություն բան չկա այստեղ։ Շատ լավ գործող համակարգ է, շատ արագ, շատ օպերատիվ, շատ կազմակերպված է այն իրականացվում։ Ոչ մի բան այդ ձևի կազմակերպված մեր երկրում չի իրականացվել։ Այսինքն, որը որ նման կազմակերպված իրականացվել է եւ ի վնաս Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Փողը բերում դրա համար։ Փողը բերում դրա համար, բայց մեր պետությունը համար չէ, որ փող բերի։ Այս դա պետությունը չի։ Չէ՞ որ դրանք մասնավոր ընկերություններ են։ Դե քնա 50-50 այս բանին։ Դու թեկուս հենց միլիարդների 50% հաշվի ինչ անում եւ մարդիկ ուղղակի շագրգրված են շատ փող աշխատելու մեջ։ Իրանք արագաչափ չեն դնում կանխարգելու, իրանք դնում այստեղից կա փող լինի, դնենք, ինչ չէ։ Տեսեք, Պետրոս, մենք ամեն մի դրած արագաչափը դա բիզնես պրոյեկտի եւս ոնց որ մի ռեստորան եւս ավել են բացում։ Ես համաձայն եմ, մենք պետք է դրա համար հարցին նայենք մարդու իրավունքների կոնտեքստում, իրավունքի կոնտեքստում։ Որն է նպատակը այդ արագաչափ տեղադրելու։ Եթե այդ կոնտեքստից դուրս եկանք, մենք ամեն ինչով կարող ենք դա հիմնավորել։ Գիտեմ, գողություններ են լինում, դրա համար մենք դնում ենք տետել բանա, ձերքի հետ էլ ձեզ ստուգանում են, դրա համար ենք դրել, չգիտեմ։ Կամ որևէ այլ դաշտ, հենց մենք մտանք, անիմաստ է այդ քննարկումը։ Փողա բերեմ բան, արտաբյուջեն ինչի համար է բան։ Ինչ արտաբյուջե։ Պետք է հասկանանք ինչի համար է վարչական իրավախախտման վրա հասնող անբարենպաստ հետևանքը։ Դա ինչի համար է։ Դա կանխարգելելու համար է, թե ինչ որ մեկին հարստացնելու համար է։ Դա ինչ որ մեկի կյանքը փրկելու համար է, առողջությունը, անվտանգությունը, թե ինչ որ մեկի հարստանալու համար է։ Այս նպատակի շրջանակներում պետք է հարցը նայենք։ Այս նպատակի շրջանակներում նայելով մենք գալիս ենք հետևյալ եզրահանգմանը, որը որ անքննարկելի եւ անբեկանելի է, այս ամենի ինչ որ արվել է, լեգիտիմ չէ, իրավաչափ չէ եւ չի հետապնդում որևէ արդարացի նպատակ։ Վերջ,
Սա քննարկման առարկա չի կարող լինել։ Ես չեմ ուզում մտնել այդ փողի դաշտ, բան, բարձա որ, այո, փող են աշխատում, միլիարդներ կա, բան կա, բան, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացուն դա չի հետարկում, գոյություն ունի սահմանադրություն, գոյություն ունեն մարդու իրավունքների հստակ արժեքներ, որոնք պետք է հարգել և պաշտպանել։ Հակառակ դեպքում սա բերելու է լուրջ այլ պրոբլեմների։ Էդմոն, դու համաձայն ես, որ սա քաղաքական խնդիր է։ Միանշանակ ես համաձայն եմ, որ դա քաղաքական խնդիր է, որտեղ եթե չլիներ դա քաղաքական խնդիր, խորհրդարանում վաղուց այս հարցը լուծված կլիներ։ Այսինքն քաղաքական ուժերը, ինչքան էլ որ խոսեն դժգոհեն այս համակարգից, նրանք ունեն են լծակները, որով որ կարող էին փոխել։ Ինչու չի փոխում։ Նույն քաղաքական մեծամասնությունը, հետո եթե չի փոխում, ուրեմն քաղաքական խնդիր։ Ինչու չի փոխում մեծամասնությունը։ Նույն ձեր ասած փող աշխատելու փաստարկն է, ես չգիտեմ ինչու չի վերում։ Մի կողմից երևի գող են, որ արտաբյուջե կա, ինչ որ օրինակ ոստիկանությունն է դրանից օգտվում, հա, այդ արտաբյուջետային գումարներից նոր մեքենաներ են գնում, չգիտեմ, ներդրումներ է կատարվում, համազգեստ են առնում, չգիտեմ, փողոցներն են գծանշվում, բայց դա ո՞ւմ է հետաքրքիր։ Ո՞վ է ասել, որ պետք է քաղաքացու հաշվին նոր հարկ ավելացնել և դրանով ինչ որ խնդիրներ լուծել։ Մեկ լուծի այդ խնդիրները։ Այս պահին մեկ լուծի։ Երկիրը այն վիճակում է տնտեսապես և մեր Հայաստանապետության քաղաքացին, որ այդ խնդիրը առաջնահերթություն չունի։ Դրա բանը, առաջնահերթությունը ո՞նց է որոշվել։ Ո՞նց է որոշվել, որ դա պետք է արվի մեր քաղաքացու հաշվին, որը որ առանց այն էլ շատ բարդ է։ Ամենակարևորը վիրավորանքը, որ մարդիկ նվաստացած են։ Վիրավորանքը, որ դու նվաստացած ես քեզում, ասես դու ինչ անում ես, դու իրավախախտ ես։ Դու ո՞նց ուզում ես քո առօրյան կազմակերպես, դու անպայման գոնե զանցանք կատարել ես։ Իսկ զանցանքը դա վարչական իրավախախտումն է։ Ինչպես ես տեսնում լուծումը։ Ես լուծումը իմ երևույթի, այսինքն որ հիմա լուծում չի երևում։ Հիմա լուծումը երևում է։ Մենք պարտավոր ենք պետությունը դրել է մեր վզին այդ հարկը եւ մենք պարտավոր ենք այդ տալ։ Հիմա լուծումը հետեւյալ ձևով է։ Ես իմ երևույթի վերջում հայտարարեցի, որ ես կազմելու եմ նախագիծ, շատ հիմնավոր, շատ մանրամասն, որտեղ վերականգնվելու է արտադատական ընդհացակարգը, վերացվելու է դատական ընդհացակարգը վերականգնվելու, որ մարդը պաշտպանված լինի դատարանի միջոցով, սա մեկ, այսինքն վարչական մարմնի բեռը չդրվի քաղաքացու վրա։ Որ դու դեմ ես գնաբող օքարքի, ինչու՞։ Դուք կազմել եք, դուք դիմեք դատարան, ապա ասեք, որ դուք ճիշտ եք ու ուզեք ձեր տուգանքի գումարը։ Ոչ թե ես, եթե չեմ ընդունում, ես գնամ գումարած նաև հարկադիրին էլ մենք գումարները նվազեցել ենք հարկադիրի հետ կապված։ Էլի էս պայքարի լույսին շրջանակներում եղել, բայց դա բավարար չէ։ Հիմա ինչ եմ ես առաջարկում։ Ես առաջարկում եմ դատական կարգը վերականգնել, սա մեկ, եւ երկրորդը ընդհանրապես մոտեցումը այս տուգանքների վերանայել։ Ես դրանցից մեկը նշեցի։ 5 անգամ ամսվա ընթացքում եթե մեկը նույն տեղը կամ չգիտեմ մի քանի անգամ մի տարբեր տեղեր, հա, 5 անգամ կտրորի այդ գիծը, հիմա սա քննարկում ենք ինչպես ձևակերպել։ Նոր կարելի է նրան տուգանել, բայց այլի ոչ 5000 դրամ։ Թող 3000 դրամ տուգանեն, թող 2000 դրամ տուգանեն։ Ո՞վ է որոշել, որ 5000 դրամից է սկսվելու տուգանքները։ Ինչ որ բանկա, հա, ինչ որ ստանդարտ կա միջազգային չափանիշ կամ ԵՏՄ-ի շրջանակներում, հա, դա էլ է այդ ձևով։ Ես լուծումը դա այդ ձևով եմ տեսնում։ Իմ հայտարարությունից հետո գրեթե բոլոր խմբակցություններից իմ գործընկերները, այդում քաղաքական մեծամասնության, ինձ ասել են, որ մենք կստորագրենք։ Այսինքն բանը բանից անցել է։ Մենք քաղաքական խնդիրը, որ հիմա մենք քննարկում ենք, արդեն մենք հասել ենք այդ մակարդակին այս հարցով, եւ հիմա բանավոր ասվել է, որ կստորագրենք, նախագիծը կլինի, ով չստորագրի, բնականաբար հայտնի կլինի մամուլում, բոլորը կիմանան։ Ես կասեմ, ես բոլոր խմբակցությունների մոտենալու եմ, որ ստորագրեն, որ մենք այդ փաթեթը բերենք խորհրդարան, պարզարով կառավարությունը նաև որ դեմ լինի եւ դեմ կլինի, մենք խորհրդանում դա դրանից։ Ասեմ, որովհետեւ եթե ինչ-որ նախագծի կառավարությունը դեմ է լինում, այդ նախագիծը խորհրդանում չի։ Ինչու՞ պետք է կառավարությունը դեմ լինի դա։ Որովհետեւ մենք խոսում ենք այդ փողի կառավարության շահը։ Այդ փողի շահն է, որն է շահը։ Փող հավաքել շատ։ Հա, բայց դες հակառակը կա, չէ՞, եթե քաղաքացիների գրպանում է այդ փողը մնում։ Այո։ Նրանք դա հաստատ ծախսելու են, եւ դա տնտեսական այդ մի քանի միլիարդ դրամը գալու է քո տնտեսության մեջ։ Ես վստահ չեմ, որ այդ մոտեցումը, ինչ որ դուք ասում եք, եւ ինչ որ ես կիսում եմ ձեզ հետ, այդ մոտեցումը կիսում են մեր գործընկերները։ Չէ, այդ մի քանի միլիարդ դրամը, որ գնում է ինչ որ մեկի գրպանը, նվազում է տնտեսության մեջ։ Ես դա անցյալ տարի դրամը տնտեսական չպետք է։ Սեպտեմբերին էի ասում, որ այդ գումարը թողեք մարդիկ մի հատ ինչ որ այսականի ժամանակ մարդիկ փող են տալիս քաղաքացիներին, որ խթանեն։ Այո, մենք ամեն ձև, ամեն մեթոդ կիրառում ենք, որ փողը վերցնենք քաղաքացուց։ Տնտեսական ծայրահեղ ճգնաժամի ժամանակ, որը, չգիտեմ, տրամաբանության մեջ սա դիտարկել, կարծում եմ անիմաստ է։ Էլ չեմ ասում մարդկանց վերաբերմունքին դեպի իշխանությունը, մարդիկ իշխանությանն են մղած։ Գիտեք, ինձ երեք մարդիկ կային, ասում էին, սա արտագաղթին նպաստող գործոններից մեկն է։ Միգուցե կարող է մի քիչ ծիծաղելի թվալ, բայց միանշանակ ես ասում եմ, սա արտագաղթին նպաստող գործոններից մեկն է։ Մարդը ինչ որ պահի
դաթարում է հավատալ այդ երկրի, չգիտեմ, կիրառած քաղաքականություններին։ Դա կլինի ճանապարհային երթևեկության բնակարանում, դա կլինի տեղական ինքնակառավարման բնակարանում, էական չէ, մարդը ինչ-որ մի պայ ասում է վերջ, ես գնացի։ Եվ գնում է մեկ այլ տեղ եւ սկսում է իր կյանքը համեմատել։ Ինչպես էր այնտեղ ապրում, ինչպես է այստեղ ապրում։ Այստեղ կա մի փողոցի վրա, չգիտեմ, քանի հատ տեսանականող սարկտուգանող հնարավորություններ, բան, ասենք մարդուն տերորի ենթարկող մեթոդներ, հա, այնտեղ չկա հանգիստ, խաղաղ քո կյանքդ ապրում ես։ Եվ այս այս հանգամանքները բերում են նրան, որ մենք ուղղակի կորցնում ենք մեր բնակչությանը։ Բոլոր ոլորտներում պետք է նայել, ինչ խնդիր կա, որ մեր քաղաքացիները դժգոհ են, եւ դա պետք է վերացնել։ Ինձ միշտ ասում են, ինչ է կանոն, որ արտագաղթը վերանա։ Արտագաղթի համար չկա ինչ-որ կոճակ, որ սեղմես արտագաղթը դադարի։ Պետք է բոլոր ոլորտներում նայել մեր քաղաքացիները ինչից են զզվել, ինչն է նրանց մոտ ատելություն առաջացրել, եւ դա փոխել։ Փոքր քաղաքացի։ Էդնոն, իմ վերջին հարցը, տես, մենք տեսնում ենք, որ տնտեսության մեջ բացասական բաներ են լինում, պատասխանատու չկա։ Մենք տեսնում ենք, որ այդպես հեծում, հա, տարիներ շարունակ միլիարդավոր դրամներ են պարտքեր են կուտակվում, գիտենք, որ մեկ գլխին է ջարդվելու, վերջի օրն են մեկ էլի շուտ պատասխանատու չկա։ Էլեկտրաէներգիայի թանգացման, գազի թանգացման, մենք տեսանք, որ վերջի օրը մեզ ասին, որ 250 միլիոն դոլար ենք պատասխանատու չկա։ Այս վիճակը, հա, երբ որ մարդիկ պատահաբար սպիտակ գծի վրա 0.5 սանտիմետր ավտո անցավ, միանգամից ստուգանքը գալիս, ընդ որում շատերը ասում են, գիտեք ինչա, նայում են, եթե ավտոմեքենան մի քիչ լավն է, ստուգանքը նրանց վրա է գալիս, նրանք ովքեր մի քիչ վատ ավտոմեքենա ունեն, կամ բողոքարկել բան, նրանց վրա չեն ուղարկում։ Նու էս էլ թող ենք, է սուբյեկտիվ, հա, բայց ստեղ էլ էս վիճակի համար կարելի ասել, որ մենք տոտալ անպատասխանատվության վիճակում ենք գտնվում։ Գիտեք, որը ծնում է շատ դուրս հետևանքներ։ Հենց այդ մտնոլորտը բերում է նրան, որ հարցեր են առաջանում, որ օրինակով պատասխան տվես, չգիտեմ ինչի համար, որ ես տամ սրա համար։ Հա, այսինքն մեկը մեկի վրա գցելու, մեկը մեկին մատնացույց անելու այս մի ստեղծված, ոնց ասեմ, մեխանիզմ ասեմ, ինչ որ գործողությունների շարք ասեմ, հա, սա բերել է ձեր ասած անպատասխանատվության մտնոլորտին։ Բայց երբ ես հետ եմ գալու իմ մտքին, ինչի՞ց է դա։ Որտե՞ղ մեր քաղաքական համակարգը հիվանդ է։ Որտե՞ղ քաղաքական համակարգը չկա վերահսկողություն։ Չի կարողանում, այո, չի կարողանում ինքը պատասխանատվության հարցը լուծել։ Սա, գիտեք, քաղաքական համակարգը ինքը միայն իշխանությունը չէ։ Սա պետք է արձանագրել։ Դե, բաորին դիմություն չկա, ո՞մ եք ուզում, որ պատասխանատվության ենթարկեն։ Հստակ հարց է։ Քաղաքական համակարգը ինքը միայն իշխանությունը չէ, դա կլինի մոնոպոլիստ իշխանություն, կլինի կոալիցիան իշխանություն, դա իական չէ։ Քաղաքական համակարգի բոլոր դերակատարներով է, մեզ մոտ այն խաթարված է, խառնված է իրար, դիսբալանս է բոլոր բնակավարներում, արտաքին քաղաքական, ներքին քաղաքական, բոլոր առումներով, բոլոր առումներով այդ դիսբալանսը կա, մինչև այս խնդիրը չլուծվի, որևէ խնդիր չի լուծվելու։ Շնորհակալություն։ Հերոսայթերով մի հատ գովազդ կա, որ ամեն հայ պետք է խմի այս գինուց, ինչ որ չեմ հիշում գինու վերնագիրը։ Հիմա եթե նայեմ այս դուժերի եւ դուգանքների վիճակագրությունը, կարելի ասել, որ ամեն Հայաստանի չափած քաղաքացի պետք է գոնե տարին մեկ անգամ դուժ ու դուգանք մուծի պետության, անկախ նրանից տնից դուրս գալիս, չի գալիս, ավտոմեքենա ունի, չունի, մի խոսքով մենք այս տարվա կտրվածքով մեր հասուն բնակչության ողջ կազմով դուժ ու դուգանքի ենք ենթարկվել։ Հաջողություն։